Aveli քան 30 տարի փայտե տնակում։ Դեմոյանների ընտանիքը, ինչպես Շիրակում շատ այլ ընտանիքներ, 88-ի երկրաշարժի հետևանքով մնացին անօթևան։ Դիմացան ու դիմակայեցին շատ դժվարությունների, բայց հաղթահարեցին։ Ամբողջությամբ փայտից է ինքը կառուցված, հետագայում որ մենք փոքր էինք երեխեքը, ամուսինս կողքերը մի քիչ քարաշեն բան կառուցեցին, ընտանուրը ինքը փայտից պատրաստված բան է։ Ու մենք ենք կառուցել, մեր պետությունը չի տվել։ Փայտաշեն կառուցել։ Գերեվա, առաստաղը սախ կաթիլների մեջ։ Տիկին Նարինեն անդրադառնալով նախորդ տարիների ընթացքում բնակարանի հետ կապված խնդիրներին, այսօր արդեն մեծ ոգևորությամբ է խոսում մի քանի քայլ այն կողմ կառուցվող առանձնատան մասին, թեկուզ այսքան երկար են սպասել, կարևորը քարե 4 պատ ու սեփական տանիք կունենան։ Երկրաշարժից անօթևան ենք մնացել, 30 տարի, 31 տարի մենք մնացել էինք առանց բնակարանի, պետական աջակցության միջոցով Էգան որոշեցին, գյուղի մեծամասնությունը ընդրեց գնել ավելի բան, ես էլ իմ համաձայնությունը տվեցի, որ իմ գյուղի մեջը, այս իմ շրջակայքում ինձի համար բնակարան կառուցենք։ Անմարդկային, հա, բանի մեջ են ապրել, իսկ հիմա շատ շնորհակալ ենք, որ օրը տեսնից է ցարկած չեն կնում ամեն ինչը, շատ չգիտեմ, ես մենք աստված եմ կանչել, որ երեխես նոր տուն պետք ստանա, տեղ պետք ստանա, նոր պետք եղնի, երեխեն այդ կան տանջվավ դառը տանջանքի մեջ, իսկ հիմա շատ շնորհակալ ենք բոլորից, պետությունից։ Դեմոյանների նոր տան կառուցման աշխատանքները պետական բյուջեով նախատեսված ֆինանսական հատկացումներով Ֆուլեր տնաշինական կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպության կողմից մեկնարկել են օգոստոս-սեպտեմբեր ամիսներին։ Արտաքին աշխատանքներն արդեն ավարտված են, շուտով կմեկնարկեն նաև ներքին հարդարման աշխատանքները։ Ես պատերազմի ժամանակ մարտիկը լավ հասցրել են ամեն ինչը, մենք շատ գոհ ենք, շինարարությունն է, շինանյութն է, ամեն ինչն է նորմալ ժամանակին հասել է մեզ, փառք Աստծո։ Աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի շրջանակներում Շիրակի մարզի մի շար գյուղական բնակավայրերում ընթանում են բնակարանաշինական աշխատանքներ։ Մարմարշեն խոշորացված համայնքի Շիրակ բնակավայրում անօթևան է ճանաչվել 28 շահառու ընտանիք, որից միայն 3-ն են համաձայնել նոր բնակարանի կառուցման տարբերակին, մյուսներն ընտրել են ԲԳՎ տարբերակը։ 28 հոգի ստացան այս ընտանուր շահառուները, 3 հոգեր օգտվեց տարբերակից, նախնական 2-ը ինչ-ինչ իրանց անձնական պատճառներով, մեկը մահացավ, այն մյուսը նու խնդիրներ ունին, դադապարտյալ է, որդին, մայրը մահացել է, այս մի հոգին ու փառք Աստծո այսօր ինձիկ, եթե ճիշտ գյուղին ավելի լավ էր այս տարբերակը, եթե սաղ ընդունեին այս տարբերակը, շատ լավ կլիներ, գյուղն է կզարկանար, որտեվ այն ԲԳՎ շարունից մեզ մասը քաղաքում են գնաբանականներ։ Շիրակում անօթևան ընտանիքների ԲԳՎ-ով բնակարան ձեռք բերելու գործընթացը դեռ շարունակվում է, իսկ դեմոյանները նորակառույց բնակարան կտեղափոխվեն գալիք տարվա գարնանը։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։